Շնորհակալ եմ հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, մի փոքր պարզապես մի քանի վարկյան օգտվեմ, պարոն Կոնջուրյան, ավելի այսպես արդարոց բանա հիմա շրջանառվում, հա, արդեն հասկացան, որ այս երկու տարվա մեջ այստեղ բանակից գողացող դուշոնկա գողացողներ չկան, 10 քաղաքացիներին սպանելու հրաման տվողներ չկան, եւ օրինակ նկուղում շատ եմ սարսում, ինչու մեկի ճակատին սիգարետ հանցնողներ չկան, արդեն մի հատ տերմին է շրջանառվում, Նիկոլ Փաշինյանի աջակից է, այսինչ բանն է անում, այսինքն ես ուզում եմ ասել, որ իշխանության աջակիցները շատ են, գոնե վերջին ընտրություններով իրենք մոտ 1 միլիոն են, և կարծում եմ ես էլ ա վերանալու, արդեն գրելու են, օրինակ չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի նկարը լայքող է, այսինչ նա արել, էլի, այսինքն ծիծաղելու, հա, ներեգություն եմ խնդրում, պարզապես շատ կայքեր, միանգամից արտատպում են այդ վերնագրով, ինչը նաև ցավալի է։ Անադառնալով նախագծին, պարոն Գրիգորյան, անկեղծ ասած չհասկացա ինչու, ինչ է նշանակում կարիքավոր ընտանիքի մահանդեպ, այսինքն թե մարդը կարիքավոր ընտանիքից ինքը չի կարող աշխատի, եթե առողջական խնդիրների համար ասեք, գուցե հասկանա, բայց ասում եք կարիքավոր ընտանիքի անդամը եւ ինքը խտրականա, չէ՞, թող աշխատի, այսինքն ինչ է նշանակում կարիքավոր ընտանիքի անդամը չի կարա, օրինակ ոչ կարիքավոր ընտանիքի անդամի նման աշխատի, ինչն է խնդիրը, էլի։ Եվ խտրականության մասով, այո, Անտոնյանն էլ ասաց, օրինակ իրավաբանական մեր ֆակուլտետում չկա պետ պատվեր։ Միակ երևի ֆակուլտետն էცა, որտեղ չկա պետ պատվեր, որտեղ չգիտեմ, հոսք չէ կամ նույն ուսմավարձի գների հետ կապված։ Մեր ֆակուլտետում 1 միլիոն է ուսմավարձը, տեղ կա 350-400 հազար։ Այսինքն ամեն ինչ կարող են դիտարկել։ Եվ հետո սա պարտադրանք չի։ Արտոնություն է, կուզեն թող աշխատեն։ Նույնիսկ եմ ասում, ինչ չհասկացա ուղղակի, թե կարիքավորի հատվածը ինչն էր, էլի։ Նայեք, օրինակ իմ օգտական են, հիմա համացանում սովերուն զուգահեր, համացանում կա կլինիկա, կոչվում իրավաբանական կլինիկա, ինքը սովերուն զուգահեր որոշակի աշխատանք է կատարում, հայցեր են գրում եւ այլն եւ այլն, ես որ ասում եի բու համագործակցության մասով, հենց էս էի նկատում, որ շատ մասնակիցների դեպքում էլ այնտեղ որոշակելի կլինիկաներ կբացվեն եւ ուսանողները հենց բուհում, հենց իրենց առարկաների հետ պայմանավորված աշխատանքը կկատարեն, գուցե դրա դիմաց ստանան 100 000 դրամի կարգի, հա, աշխատավարձ հասկանալի պատճառներով ավարտում ներողություն, բայց դրանից է կուտակվի այդքան եկամտահակ եւ կկարողանան փոխանցել, եւ շատ կարճ խնդրում եմ, եթե ամբողջ աշխարհում հաջողվում է կրթությանը զուգահեռ աշխատել եւ վնաս չհասնել, կարծում եմ մեր մոտ է պետք է հաջողվի աշխարհ լավագույն համալսարաններում այսօր իմ ընկերները, որ գնում եւ սովորում, վերջերս է վերադարձել, ասում են, որ պատին փակցված է, հարգելի ուսանող, այսինչ աշխատանք կա, կարող եք դասերից հետո գնալ եւ աշխատել։ Շնորհակալություն։